Հանդիմության կողմից, թե գործողություններով, թե հնչած, այսպես ասած, բռնության կոչերով, մենք շատ ծայրահեղ վիճակում ենք գտնվում, և ես շատ կուզենամ, ինչպես դուք նորից հետապնդում էիք, այնմանապես հետապնդեք հանդիմության ընդհանուր թեկնածու Վազգեն Մանուկյանին և մյուսներին, և այդ հարցադրումները տակ, որ ամեն հանրահավաքի ժամանակ բռնության, ապստամբության և շենքեր գրավելու, կոչեր և պատրաստակամություն, խմբեր ձևավորելու, պատգամավորներին, ոստիկաններին օր ու արև չտալու, այս ամեն ինչի հիմքը նախ և առաջ լուսաբանեք, ինչ վերաբերում է պարոն Քոչարյանի ասացին, ես կարծում եմ, որ օրինակ նոյեմբերի 9-ի 10-ի գիշերը այն գործողությունները, որը որ տեղի ունեցավ և ուղղորդվում էին ընդդիմության տարբեր թևերի կողմից, դրանք կարող էին ավելի կոշտ արձագանք ստանալ և ազգային ժողովի նախագահի կյանքին վտանգ չսպառնար, կառավարության շենքում աշխատակիցների նկատմամբ բռնություն տեղի չունենար, չգիտես թե ինչու, որովհետև մեկը չի խոսում խոսնակի նկատմամբ բռնության մասին, առկա բռնության մասին, այլ ոչ թե հայտարարությունը այսպես կամ այնպես մեկնաբանելու մասին։ Հիմա է կոշտացնում ձեր դիր կորոշումը։ Որևիցե մեկը հիմա կամ հետո որևիցե բան չի կոշտացնում, Հայաստանի Հանրապետության իշխանությունը պետք է գործի օրենքի սահմաններում, ինչպես եւ եղել է հեղափոխությունից այս կողմ։